40 օր է անցել Սուրմալուի շուկայում տեղի ունեցած պայթյունից։ Այս 1.5 ամսվա ընթացքում կառավարությունում ու քաղաքապետարանում այդպես էլ չկարողացան որոշել, թե ով պետք է ապամոնտաժի հրդեհից հետո մնացած շենքի այս կմախքը, որն օրերս փլուզվեց, առաջացնելով նոր ավերածություններ։ Քաղաքապետարանը քանդման գործառույթ չունի, պնդում է ավականու անդամ Դավիթ Խաժակյանը, միևնույն ժամանակ նկատում, որ այս ամենը պինգ-պոնգ է հիշեցնում։ Իշխանական համակարգում թիվ 1 խնդիրը հենց այդ պատասխանատվության պինգ-պոնգն է, հա, որ մի կառույցը գցում է մյուսի վրա։ Արտակարգ իրավիճակների նախարարության խոսնակն իր հերթին շտապում է վստահեցնել իրենք ևս քանդման որևէ գործառույթ չունեն։ Տարածքում փրկարարներն իրենց գործն ավարտել են ուղիղ 1 ամիս առաջ, երբ դադարեցին որոնողական աշխատանքները։ Իսկ սեպտեմբերի 2-ին արձանագրություն են կազմել ուղարկել մի քանի գերատեսչությունների։ Փաստաթղթավորված ուղարկել ենք 4 գերատեսչություն՝ քաղաքապետարան, քաղաքաշինության կոմիտե, քնչական կոմիտե, եւ միայն կնշեմ, որ մենք հստակ նշել ենք, որ շենքը այդ վիճակում չի կարող մնալ եւ պետք է ապամոնտաժել, անվտանգությունից ելնելով։ Նաեւ առաջարկել ենք, որ առնվազն 14 մետր հեռավորությամբ անվտանգության գոտի ստեղծվել եւ քաղաքացիների մուտքն ու ելքը այդ հատվածում ընդհանրապես արգելվել։ Քաղաքացիների մուտքն ու ելքը ոչ միայն չէր արգելվել, այլև սեպտեմբերի 21-ին այստեղ տեղի ունեցած փլուզման հետևանքով տուժել էր 3 հոգի։ Ականատեսների խոսքով բարեբախտաբար ոչ աշխատանքային օր էր, տարածքում շատ մարդիկ չկային, հակառակ դեպքում տուժողներն ավելի շատ էին լինելու։ Իդեպ այս ժապավենն էլ այստեղ հայտնվել է միայն 3, երբ արդեն տեղի էր ունեցել շենքի փլուզումը, որի հետևանքով քանդվել էին այս խանութները և ջարդվել էր ավտոմեքենա։ Մինչև փլուզումը 2 ավտոմեքենայի ու մի քանի խանութների ջախջախումը փաստորեն ոստիկանության մտքով չէր անցել, որ տարածքը հարկավոր էր ժապավենով փակել։ Քնչական կոմիտեն քամուց տեղի ունեցած փլուզումից հետո շտապել է նոր քրեական գործ հարուցել։ Մինչ այդ շարունակում են Սուրմալուին պայթյունի գործով քննությունը։ Մեղադրյալ է 4 հոգի, որոնցից կալանավորված են 3-ը՝ տեսչական մարմնի աշխատակիցներ, իսկ 4-րդ մեղադրյալը, որը Սուրմալուի փոխտնօրենն է, գրավի դիմաց ազատ է արձակվել։ Խոսնակ Վարդան Թադևոսյանը մեզ հայտնեց, որ դեռ անցյալ շաբաթվանից շուկայի տարածքում քնչական գործողություններն ավարտված են եղել ու քանդման արգելք ավելի քան 10 օր չկա։ Այո, քանդման որևէ արգելք չկա, կամ այնը պետք է դակատարի, կամ քաղաքապետարանը, կամ սեփականատերը։ Հիմա թե ով կքանդի, որ կազմակերպությունը պետական իրանք որոշեն։ 5 շաբթի օրը կառավարության նիստին փաստորեն անգամ փոխվարչապետ համբարձում Մաթևոսյանը տեղյակ չէր, որ տարածքում քնչական գործողություններ այլևս չեն անցկացվում։ Նաև տեղակայեմ, որ դեռ որոշ հարցերով քննություն է ընթանում տվյալ հատվածում։ Ամեն դեպքում սեփականատիրոջ հետ աշխատանքներ ըստ իմ ունեցած տեղեկատվության քաղաքապետարանը աշխատանքներ տանում են, և կարծում եմ առաջիկայում մենք այդ փլուզման այլ դեպք չեն կարձանագրի և տարածք։ Արդյոք Երևանի քաղաքապետարանը պատրաստվում է սպասել, մինչև վերջապես մի օր սեփականատերը կորոշի ապամոնտաժել այրված շենքի կմախքը։ Ի վերջո, ինչ է պայմանավորվել քաղաքապետարանը շուկայի սեփականատիրոջ հետ։ Վերջին 3 օրվա ընթացքում այս հարցի պատասխանը քաղաքապետարանից այդպես էլ չտվեցին։ Իսկ տարածքի սեփականատեր 86-ամյա Ռազմիկ Զախարյանը որևէ հարցազրույց պայթյունից ի վեր չի տվել և նրա հետ հնարավոր չէ կապ հաստատել։ Ավականու անդամ Դավիթ Խաժակյանի գնահատականը, թե գերատեսչություն ները պինգ-պոնգ են խաղում, չափազանց մեղմ է, ասում է սպառողների իրավունքների պաշտպան Բաբկեն Պիպոյանը։ Անվտանգությունը մղված է երկրորդ պլան մեր երկրում, և անվտանգության նկատմամբ վերաբերմունքը մատերի արանքով է, և սա դրա հերթական դրսևորումը և ապացույցն է, որովհետև պետությունը անգամ ողբերգությունից, անգամ այդքան մարդկային զոհերից և վիրավորներից հետո չհասկացավ անվտանգության նկատմամբ ինչպիսի վերաբերմունք պետք է ցուցաբերի։ Գործադիրի ու քաղաքապետարանի դանդաղ գոտությունը կառավարության նիստին հունից հանեց անգամ քաղաքաշինության կոմիտեի ղեկավարին։ Կամ քաղաքապետարանը նախաձեռնի, ապա սեփականատիրոջ միջոցներից դա փոխհատուցվի։ Արագ պետք է մաքրել տարածքը ուղղակի։ Արմեն Ղուլարյանի առաջարկներ՝ արագ սկսել քանդել ու չսպասել, որ դա կանի սեփականատերը։